Լոնդոնի Կլեպեմ շրջանում իր պարտեզում արևայրուկ ընդունող բնակչի վրա անցնող օդանավից դի է ընկել։ Ինչպես գրում է BBC ռուսական ծառայությունը, տղամարդը, ում ինքնությունը դեռևս չի պարզվել, ամենայն հավանականությամբ ընկել է Նայրոբիից ժամանող ինքնաթիռի շասիի հատվածից։ Ինչպես ոստիկանությանը հայտնել է հարևանը, նա արտասովոր ձայն է լսել և դուրս նայել պատուհանից։ Այդ ժամանակ ներքին բակում տեսել է մարմին և արյան հետքեր պատերին։ Դին ընկել է արևային լոգանք ընդունող տղամարդուց 1 մետր հեռավորության վրա։ Կատարվածից շփոթված բնակիչները ոստիկանություն են կանչել։ Ինչպես պարզվել է ավելի ուշ, դին ընկել է Kenya Airways ավիաընկերության օդանավի շասիի հատվածից, երբ օդանավը պատրաստվել է վայրեջք կատարել Լոնդոնի Heathrow օդանավակայանում։ Սքոթլենդ Յարդում ենթադրում են, որ մարմինը պատկանում է Անտոմ Սուղևորի։ Ուղևորն իր հետ ջուր և սնունդ է վերցրել, որն ավելի ուշ հայտնաբերվել է շասիի հատվածում։ Նշենք, որ Նայրոբիից Լոնդոն թռիչքը տևում է գրեթե 9 ժամ։ Ենթադրյալ Անտոմ Սուղևորի ինքնությունը դեռևս չի պարզվել։